Պարոն Մամիջանյան, նախ Անդրանիկ Մալխասյանի երազած հայրենիքի մասին և ականատես։ Բոլորս դրա համար անենք ամեն ինչ հնարավոր է ու դրանից մի քիչ ավելի։ Անդրանիկ Մալխասյանը մեզ դա է Երևի նորմալ է այս իշխանությունների պարագայում, որ սովետական KGB-ի մամլիչով անցած ազգային գաղափարախոսության և զգացողության սկզբունքները այն ժամանակվանից տարածող Անդրանիկ Մալխասյան հանդեպ քաղաքական հետապնդումը արդեն ժողով բերվում է այն նստաշրջանի ժամանակ, որը հանդիպում է Անդրանիկ Մալխասյանի մահվան օրվա հետ։ Երևի իրանց գործելաոճի պարագայում դա օրինաչափ է։ Բայց մեր կուսակցության հիմնադիր հայրերը, գործող ղեկավարը շատ շատ վտանգավոր միջով են անցել, ձգտում և պահելով հզոր Հայաստանի տեսլականը ու երազանքը։ Մենք դրան ապավին ինչ-որ տիպական քաղաքական հետապնդումներ չենք կարող լրացնել ոչ մի։ Պարոն Մամիջանյան, այսօր գրառում եք արել Անդրանիկ Մալխասյանի մահվան տարելիցի առիթով, նշել եք, որ Մալխասյանի հարցաքննություններից հետո երբեք որևէ նոր մարդ չէր հարցաքննվում։ Եթե զուգահեռում եք իրականության հետ։ Այդ պատմությունը ինձ պատմել է մեր կուսակցության առաջին գործընկերներից Հայկ Մինասյան։ Ինչ զուգահեռներ տանենք, այդ արժեքները, այդ գաղափարական առանցքը մեր ազգին բնորոշ հատկանիշներ են։ Ինձ ոչ մեկ, ոչ մի սոցհարցում, սոցհարցում հակառակն են ասում, ոչ մի Նիկոլ Փաշինյան կյանքում չի կարող համոզել, որ վասակությունը, հայրենիքին չծառայելը, ցանկացած խողովակով և ցանկացած տարբերակով, հայրենիքը դավաճանելը, հայրենիքն ուրանալը, մի խոսքով, այն ամենը, ինչ իրենք մարմնավորում են, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մեծամասնության մտածողությունն է։ Ես գիտեմ, որ մեծամասնությունը մեր պես է մտածում։ Մի արժեքն է, շարժվում է ազգային գաղափարախոսությամբ, նույնիսկ որոշ հատվածներում դրանք կապված չլինելով, բայց դա մեր մեջ նստած է մանկուց, մենք այսպես ենք բոլորս դաստիարակվել, ուղղակի այնպես է ստացվել, որ այս վերջին 7 տարիները մեզ մտքում մարգինալներ են կառավարում։ Դա շուտով ես ինչ